կամար։ Ճարտարապետ նա Ասլան Մխիթարյանը։ Հաղթական կամարը մեկ օդ է պնդվում եք մեր գալիք վերջնական ակցանակների ոգով։ Հավերության խորհրդանիշ, բերքի տակակաս նույնու ճուղեր, 3 մետրկաչ ու 3 աղբյուր, որոնք խորհրդարշում են մեր ժողովրդի ստեղծագործ ոգին, կենսունակությունն ու ավատը։ Հաղթական կամարի սպիտակ գույնը խորհրդանշում է մեր զոհված մարդիկների երիտասարդությունն ու նրանց գործի ավերժությունը։ Հաղթակամարի փոխագրված դատու տերները նրանց փառք ու անմահության խորհուրդն ունեն։ Երանի իմանային, սպարապետը իմա մեր մասին ինչ կմտածեր, չէ՞։ Հայաստանի Հանրապետության առաջին պաշտպանության նախարար, Հայաստանի Հանրապետության վարչապետ, Եկավար Կամավորականների միության հավերժ նախագահ, Հայաստանի Հանրապետության ազգային հերոս, Արցախի հերոս, սպարապետ Վազգեն Սարգսյանը կմտածեր, որ եթե պատերազմը քոնն է, կարողությունն էլ քոնը կլինի։ Այս երկրի սահմանները գծվում են արյամբ, ամրանում քրտինքով։ Ավելի լավ է մեկ մոմ վառել, քան ավերժ բողոքել խավարից։ Այս երկիրը բարող սիրող երկիր չէ, անատական սիրող երկիր չէ, այս երկիրը համընդհանուր սիրող երկիր է։ Հասանք Ասալայի հուշամալիի դիմաց։ Ասալայի հուշամալիր, Հայաստանի ազատագրության նոր գաղտնի բանակ, կավճատ ասում են նաև ՀՀԳԲ։ Կառուցվել է 2000 թվականին Նեմեսիս կազմակերպության կողմից ղեկավար Վազգեն Պետրոսյան։ Ձեր լրությունն իմ շնորհակալությունից թանկ է։ Ներողություն տղերք։ Ներողություն։ Շնորհակալություն տղերք։ Շնորհակալություն տղերք։